Ինչու մարդկանց կենսին ռեսետը քս է, որ երաշխությունը իրենց ավելի լավ է զգալ տալիս։ Միասին գտնենք պատասխանը։ Բարև ձեզ։ Այսօր մենք կընկնվենք երաշխության հմայիչ աշխարհը։ Երաշխությունը միայն նոտաների ու ռիթմեր չէ։ Այն զգացմունքների, հիշողությունների ու փահերի մասին է։ Մտածեք ձեր սիրելի երգի մասին։ Հիշեք այդ ուրախության ալիքը կամ կարոտի զգացումը։ Սա է երաշտության ուժը, դասական սիմֆոնիաներից մինչև գրավիչ փոփ մեղեդիները։ Երաշտությունը համընդհանուր լեզու է։ Այն մեզ կապում է, բուժում է, նույնիսկ օգնում է կենտրոնանալ։ Ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ երաշտություն լսելը կարող է նվազեցնել սթրեսը և բարելավել ձեր տրամադրությունը։ Այսպիսով, հաջորդ անգամ, երբ տխուր եք զգում, դրեք ձեր սիրելի երգը և թողեք մեղեդին անի իր կախարդանքը։ Շարունակեք լսել, շարունակեք ժպտալ ու շարունակեք հայտնաբերել երաժշտության հրաշալի աշխարհ։ Մինչև հաջորդ անգամ։